Կրիմ նաշ հասելու օլիմպիական բազմակի չեմպիոն Արթուր Վանեցյանը, շատ արագ վազող դաշնակ Իշխան Սաղաթելյանը, Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության դահիճ Ռոբերտ Քոչարյանի մի շարք սատարիչներ, Սերժ Սարգսյանի կամակատար Մասիսի քաղաքապետը, որը ի դեպ անցնում է քրեական գործերով տարբեր ցուցարներին ծեծելու հետ կապված, որի եղբայրը անցել է մարմնավաճառությանը օժանդակելու գործերի հետ կապված մի շարք քրեական վարույթներով, իրենց հայտարարել են հայ առաքելական եկեղեցու պաշտպաններ եւ կանգնել են կտրիճ Ներսիսյանի կողքին։ Այս մարդիկ չեն հասկանում, որ իրականում եկեղեցին պետք է պաշտպանել իրանցից։ Այս մարդիկ ուզում են ձեզ համոզել, որ կեղծավորությունը դա ազնվությունն է, որ սուտը դա ճշմարտությունն է, եւ որ սրբապղծությունը դա սրբություն։ Ես այդ իրականության հետ հաշտ չեմ, որը թելադրվում է նրանց կողմից։ Ես այդ իրականությունը մերժում եմ ու ես վստահ եմ, որ այդ իրականությունը մերժում է Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր հավատավոր քաղաքացի։